Հայաստանի կոմպոզիտորների միությունը Հայաստանի Հանրապետության առաջին տիկին Ռիտա Սարգսյանի բարձր հովանու ներքո հոկտեմբերի 31-ից նոյեմբերի 3-ը ներկայացնում է հայ ժամանակակից երաժշտության փառատոնը։ Փառատոնի համերգների ընթացքում կհնչեն հայ արդի կոմպոզիտորական արվեստի ներկայացուցիչների տարբեր ժանրերի ստեղծագործությունները։ Փառատոնին մասնակցում են Հայաստանի պետական ֆիլհարմոնիկ, Հայաստանի պետական երիտասարդական, Հայաստանի պետական կամերային նվագախմբերը և Հայաստանի պետական կամերային երգչախումբը, ինչպես նաև մենակատարներ Հայաստանից, Իսրայելից, Շվեյցարիայից և Չինաստանից։ Համերգների մուտքն ազատ է։ Լրացուցիչ տեղեկությունների համար զանգահարել 52 42 92 հեռախոսահամարով կամ այցելել www.composers.am ինտերնետային կայք։